Ես կարողանում բնակիչի կոմիտեները ոսկե դրա մասին լենդեր լիցի մասին արել որի բնակիչները 2008-ին պայմանագիր էին ընկել 11 թվականին դուք իստակ են բնակատարներ չստացան 15 թվին ձգտով լենդեր լիցը ճանաչվեց սնեմ դատարանի որոշում կա որ գումարները բայց գումարները առաջները բանկերին են գալի Իսկ եթե գույքեր չկա բառացած։ Մեր վերջին հույսը դուք եք։ Պայմանագրերը կապում են ահավոր գներով, էլի, առաջվան գներին չհամապատասխան։ Կանքնանց ստեզ էլ հարկը, ոնց ամենք դուք եք, հրավոր եք ուղարկի։ Շատ ա, երբ եք ուղարկի գրավոր։ Մոտ, երկու ամիս պատասխանը դինա պատասխանը չէ ռեգուլյա արտարադատության նախարարություն կոմիտեի ծրագրը շատ է իսկ հիմիկվա կառավարիչ ես ինչքան հասկացել եմ հիմա գլենդը լիսի փոխարեն կա կառավարիչ ունի սննդի կառավարիչ եւ այդ կառավարիչ ի՞նչ ասում ես կառավարիչը ասում է որ գլենդը լիսը այդ կամ գույք ունի որ բավարարի բնակիչների գումարային հարցով շատ քիչ գույք ա թե որը հետքի անի բանկերի միուս կառավարիչները շատ է Մեզ համար կներեք այդքան գումարներն ու մոտենք 30-40% կներեք ծախեր վաքսով ենք ապրում չգիտեք ինչ ա կամ բնակարան հաստատեն կամ մի որ արդյունքը հնարավոր շատ լավ ձեզ կմոտենա գործընկերը դուք ֆիքս եք այդ նամակը մենք առաջարկը պատասխանենք բայց ընդհանրապես մենք հետագայի համար ինչ պետք է անենք ես ընդունում եմ որ մենք ստեղ անելիք ունենք բայց մենք հիմա փորձում ենք այդ իրավական դաշտային դիսին անել, որ վերջ վերջում ինչ է կատարվում, մեկ քաղաքացին մի մասնավոր ընկերության հետ պայմանագիր է կնքել։ Մասնավոր ընկերությունը մեր քաղաքացու նկատմամբ կարգավորությունը չի կատարում։ Եվ նրան գոյություն ունի որոշակի իրավական դաշտ, որը պետք է կարգավորի։ Եվ այդ մասնավոր ընկերությունը այսօր ձեր բանկում մեր քաղաքացու նկատմամբ իր կարգավորությունը չի կարող կնքել։ Ես ոնց եմ տեսնում հնարավորպես մեր ուղղությունը։ Մենք մի հատ դիսկ պետք է քաշենք, հասկանանք այս խնդիրները որ դրանցից։ Ոնց ենք մենք պետությունով փորձում աջակցել մեր քաղաքացին։ Բայց հետագայում այս դաշտը պետք է կազմակերպվի այնպես, որպեսզի նման ռիսկեր չառաջանան։ Որտեղ պատկերացնում եք պետությունը միշտ տեղ կանգնի կամայական մասնավոր կառույցի ոչ էֆեկտիվ կառավարման։ Համաձայն եք իմ հետ։ Համաձայն եմ, պարոն։ Այդ իսկ պատճառով մենք իրականում պետք է այս պահին մեր քաղաքացիներին այս վիճակից հանենք, բայց հետագայում ուղղակի պետք է բացառենք, որտեղ ամեն մեկը պետք է եւ մեր խնդիրն այդպեսի դաշտում ստեղծել, որ նման ավանդույթներ, նման ռիսկերը մինիմալիզացիան։ Բայց եթե որ մասնավոր անձը մտնում է մի գործարքի մեջ, Եվ ինք ասում է օրինակի համար, այս գործարքը կանեմ, ես վաղը շահեմ, շատ լավ։ Հենց ինքը գործարք անում է եւ չի շահում, ասում է պետությունը արի տեր կանի։ Համաձայն եք, չէ՞։ Համաձայն եմ, բարո վարչապետ, բայց ունեի երկաշինությունն ա մնացել։ Չէ, չէ, ես հիմա չեմ ծրում, ես պատասխանեմ ձեր հարցին։ Ուղղակի ես ընդհանրում եմ մեր ասածը, մեր արած ինչի պետք է Մենք պետք է բերենք նրան, որ մեր բիզնես միջավայրը, օրենսդրական դաշտը, նորմատիվները այնպիսին ունեն, որ մարդը մտնելու գործարքի մեջ, որի պարագայում ենթադրում է, որ շահելու է, ինքը բոլոր ռիսկերը գնահատի։ Հա, մենք վաղը մյուսը ռեյտինգավորենք, ասում ենք բուհերը ռեյտինգավորենք, որպեսզի մարդը երեխային ուղարկելու զնդե փող վճարից հասկանա, լավ կրթությունա տալի թե չէ։ Նույնպես մենք հիմա ասում ենք օրինապահ դաշտում, հարկային դաշտում, ասում ենք այս սպիտակ դաշտում աշխատող իրան պետք է չստուգի։ Այս բանկերը իմանալով որ սպիտակ դաշտումը ոչ թե մենք բանկերին պարտադրելու ենք, մենք դրա իրավունքն չունենք։ Բանկը գնալու է այդ սպիտակ դաշտում էժան փոխտալու, որտեղ իր բոլոր ռիսկերը կանխատեսելու է։